Այս տունը մի քանի առավելություն ունի։ Առաջինը, որ ուզում եմ շեշտեմ, դա այն է, որ անմիջապես դեմ դիմաց շենք չկա, այսինքն բաց տեսարան է, գեղեցիկ ֆրանսիական պատշգամբ, պանորամային ապակիներ, ելք դեպի բաց պատշգամբ, ինչպես տեսնում եք, սա հյուրասենյակն է, շատ էսթետիկ է, ոչ մի ավելորդ դետալներ չկան, ոչ մի ավելորդ դեկոր չկա, ամեն ինչ միատոն է, խոհանոցի հետ միասին է, գույք, տեխնիկա, ամեն ինչ առկա է, անգամ ունենք սպասք լվանալու մեքենա, փոքրիկ կղզյակ, շատ հարմարավետ, շատ լուսավոր տուն է, ասեմ, իմանաք դա էլ։ Ընդհանուր մակերեսը 73 քառակուսի է, այստեղ ունենք առանձնացված ննջասենյակ, մեծ ներկառուցված պահարան, մահճակալ, իմիջիայլոց ոնց տեսնում եք, այդպես էլ վաճառվելու է բնակարանը, ելք դեպի բաց պատշգամբ, կարող եք նստել, սուրճ խմել, երեկոն էլ գինի խմել, վայելել։ Նախասրահի հատվածն է, այստեղ ունենք պահեստասենյակ, կարելի լինի աշխատանքային սենյակ ձևափոխեք։ Սա էլ լոգասենյակ, սանհանգույցն է, էլի շատ հարմար չափերի։ Ամենակարևոր առավելությունն էլ դա այնն է, որ Մալխասյանց 4 հասցեում ենք, լավագույն նորակառույցներից մեկում, ինչպես գիտենք բոլորս, բակը բարեկարգված է, գեղեցիկ է, արժեքն էլ 195 հազար դոլար։ Ինչա ձեզ մնում, զանգահարեք, գաք, գնեք ու վայելեք։